Ես ուղղակի զարմանում եմ այն հայտնագործության վրա, որ պարոն Ալեքսանյանն անում է։ Ես ընդհանուր առմամբ երբևիցե անուն չեմ հնչեցրել, բայց Հայաստանը եղել է անկախ եւ կլինի անկախ, գյուտ արեցիք եւ հայտնագործություն արեցիք։ Իսկ Հայաստանը նորօրյա պատմության ընթացքում երբ չի եղել անկախ եւ երբ չի եղել ինքնիշխան եւ այդ 30 տարվա տարիների ընթացքում գործող իշխանությունների օրոք եւ ժողովրդի հետ, ժողովրդի աջակցությամբ ինքը միշտ էլ եղել է ինքնիշխան, միշտ էլ եղել է Արցախի հետ անվտանգ, միշտ էլ եղել է ինտեգրված համակարգով զարգացող եւ միշտ էլ եղել է համակողմանի եւ լայն ընդգրկվածություն ունեցող արտաքին քաղաքականություն իրականացնող եւ իր գործընկերների, արտաքին գործընկերների հետ հավասար շարքերում գտնվող։ Սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք կառավարության 21-26 թվականների 2025 թվականի զեկույցը, սա վերջին զեկույցն է եւ հնարավորություն է ընձեռնում, որպեսզի մենք ամբողջության գնահատական տանք այս իշխանություններին եւ իմ գործընկերները անդրադարձել են արդյունքներին, թվերին, ես դրան չեմ անդրադառնա, ես նաեւ գնահատական կտամ ըստ տարեթվերի եւ ելնելով ստեղծված իրավիճակից եւ ձեր կատարած աշխատանքից ես կարող եմ ընդհանուր տալ հետեւյալ գնահատականը, որ ձեր իշխանությունը հակասությունների, մանիպուլյացիաների, նույնիսկ այսօր այս ամբիոնից դա իրականացնում է, կեղծիքի, ավելորդ ինքնագովաբանության իշխանություն է եւ որը որ այս տարիների ընթացքում այնպես էլ դուրս չեկավ ընդդիմադիրի իր կարգավիճակից, որովհետեւ ինքը իր դեմ աշխատանք է իրականացրել, դրա մասին են վկայում իրարամերժ բոլոր գործողությունները եւ իրարամերժ բոլոր արտահայտությունները։ Ես չեմ ուզում անդրադառնալ այն իրավիճակին, որ դուք ստացել եք, մենք ունեցել ենք արժեքներ՝ պետականություն, ինքնիշխանություն, բանակ, եկեղեցի, միասնական ջանքեր, ռազմավարական նպատակներ, բայց դուք այդ ամենը ձախողել եք։ Ձախողել եք իրականում եւ գոյություն ունեցող սխալները բազմապատկել եք, մի քանի անգամ եք բազմապատկել, մանավանդ վերաբերվող իրավունքի գերակայության, արդարադատության, խնամի ծանոթ բարեկամի, վախի մթնոլորտի, չգիտեմ, սպիտակների սևերի բաժանելու այդ ամբողջ գործընթացի ընթացքում։ Բայց ձեր ղեկավարման ժամանակ յուրաքանչյուր տարի մենք ունեցել ենք անհաջողություններ եւ ունեցել ենք ցավալի պահեր։ 2019 թվականին դուք իրարամերժ արտահայտություններով Արցախը Հայաստան է եւ վերջ, այն ժամանակ ասեիք, որ մենք Արցախի հետ որևիցե մի կապ չունենք եւ զրոյական կետից ենք սկսում, դա տապալել է ոչ միայն բանակցային գործընթացը, այլ նաև անհարգալից վերաբերմունք է այն համակարգին, ԵԱԿ Մինսկի համանախագահության, այդ երկրների համատեղ կատարված աշխատանքին, որի հիմքում Արցախի ինքնորոշումն է եղել։ Իսկ առաջարկությունը փոխզիջումային տարբերակի ուղղակի ծալել, դրել եք չգիտեմ որտեղ եւ հետո այսպիսի արտահայտություններ անելով, որ չգիտեմ, փաստաթղթեր են գտնում այս սառնարանի, չգիտեմ, այս ինչ որ իրի արանքից։ Այդ դեպքում այդ ժամանակվա արտաքին գործերի նախարարությունը ինչու դրա համար պատասխան չի տալիս։ 2020 թվականին սահուն անցել եք պատերազմի, բերել եք պատերազմ, որովհետև ոչ ադեկվատ կառավարումը եւ այդ իրարամերժ գործողություններն էլ բերել նրան, որ հիմնական հանցագործը իհարկե Ադրբեջանը սկսել է մարտական գործողություններ եւ պատերազմի ժամանակ ոչինչ չեք արել երկիրը մոբիլիզացնելու եւ հաջողություններ ունենալու, մեր առջև դրված խնդիրը կատարելու, իսկ մենք ի վիճակի ենք եղել այդ խնդիրը կատարել։ Վարչապետը պարոն Փաշինյանը ասում է, որ գեներալները փախել են։ Ազգային ժողովի ղեկավարությունը, պատգամավորները եկել էին այնտեղ եւ անհրաժեշտություն կար մոբ ռեսուրսի, ովքեր որ այս կամ այն պատճառով լքել էին մարտական գործողությունների դաշտը, այսպես պետք է ասեմ, լայախ չարեցին գոնե մի քանի ժամով կամ գնան աշխատեն այդ մոբ ռեսուրսի հետ։ Թողին փախան, մի ով է փախել։ Հիմա գեներալներն են փախել, թե ազգային ժողովի այն պատգամավորները, որոնք որ այնտեղ են եղել, որոնց մի քանիսին ես նաև ճանաչում եմ։ Պաշտպանության բանակը, պարոն Փաշինյան, պաշտպանության բանակը 283 կիլոմետր պաշտպանության գոտի է ունեցել։ 265-ը մինչև հոկտեմբերի 27-ը մեկ ամիս պահել են։ Մեկ ամիս պահել են։ Այն տարածքով են այդ ձեր ասած գեներալները փախել։ Եվ ես գտնում եմ, որ այդ պատասխանատվությունը հենց ձեր վրա է, որովհետև եթե ՊԲ-ն է որոշում ընդունում, հաստատում է գլխավոր շտաբը կամ Ղարաբաղի նախագահը, իսկ եթե մի քանի զորամիավորում են ՊԲ-ն եւ մի քանի հայաստանյան զորամիավորումներ, ապա գլխավոր շտաբի պետն է այնտեղ որոշում ընդունում եւ հաստատում եք դուք։ Ձեր պատասխանատվության գոտով է Ադրբեջանը շրջանցել, եկել հասել Շուշի, Բերձոր, Բերթաձոր եւ Հայաստանի Հանրապետության սահմաններ, Գորիս, Կապան եւ Մեղրի այդ սահմանները։ 21-22 թվականներին դուք ծրագիր եք ընդունել եւ որի հիմքում եղել է նաեւ Արցախի այսպես ինքնորոշումը եւ դեօկուպացիան։ Իրականացվել է, ոչինչ չի իրականացվել, բայց ամենավատը, որ դուք հետևություններ չեք արել ձեր սխալներից, Ադրբեջանը 100 կիլոմետր ավելի արագ է եկել եւ գրավել մեր ռազմավարական բարձրունքները, մեր ռազմավարական ճանապարհները, Սյունիքի հատվածում, Ջերմուկի հատվածում 100 կիլոմետր ավելի արագ է եկել զբաղեցրել, քան մենք ունենալով մեր դիմացը սահմանամերձ բնակավայրեր եւ այդ սահմանամերձ բնակավայրերի բնակիչներին պաշտպանելու համար ավելի արագ պետք է բարձրանայինք եւ զբաղեցնեինք այդ բարձունքները։ Հիմա դուք ասում եք փախել են։ Փախել են ձեր ղեկավարությամբ։ Գնացեք որոշում ընդունեք։ Այդ 44 օրյա պատերազմի զեկույցը ինչու չեք հրապարակում։ Ինչու չեք հրապարակում։ Ժողովուրդն էլ է պահանջում։ Անհայտ կորածների, ազատամարտիկների, չգիտեմ, հարազատներն էլ են պահանջում, որովհետև հիմնական շեշտը դրել եք բանակի վրա, ես ձեր ենթակայության տակ գտնվող քննչական կոմիտեի եւ դատախազին հարց եմ տվել։ Ասել եմ, խնդրում եմ, ասեք, հարուցված քրեական գործերից քանիսն են վերաբերում բանակին եւ քանիսը միգուցե այլ կառույցի, կարող է մի հոգի էլ ընդ ինչ որ հանցագործություն է կատարել, որովհետեւ մարտնչում է ոչ թե բանակը, որին թիկունք չեք կանգնել, այլ մարտնչում է պետությունը։ Այնպես էլ խուսափեցին։ Հիմա դուք հարց տվեք իրանց։ Մենակ բանակն է պատասխանատու դրա համար, թե պատասխանատու են մնացածը։ 2023 թվականին, պարոն Փաշինյան, Արցախի շրջափակում եւ հայաթափում ցեղասպանության իրականացման այսօրվա ձեր գործող ռազմավարությամբ, ես չեմ հոգնում ասել, 4.25 կետում նշված է ազգային անվտանգության ռազմավարության մեջ 4.25 Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ կանի Արցախի ժողովրդի բռնագաղթեցումը կանխելու համար։ Արվել է, ոչ մի բան չի արվել։ Հիմա խոսում եք, ասում եք, դուք եք իշխանափոխություն արել։ Այդ բանակն էլ, այդ ղեկավարությունն էլ ձեր հետ է եղել անմիջական կապի հետ։ Ոչ ես, ոչ մնացածը իրենց հետ կապի մեջ չեն եղել։ Եվ դուք եք դրա համար, դուք եք դրա համար պատասխանատու։ Դուք 24 թվական մեր շահերից չբխող սահմանազատում եւ սահմանագծում խախտվել է երկու կարևոր սկզբունք, որ սահմանը չի կարող լինել ապագա ընդհարումների արդյունք, դրա համար պետք է դա անցնի բնական արգելքներով, աշխարհագրական արգելքներով։ Այդ հատվածում աշխարհագրական արգելքը բանից, Բաղանիսից Բերքաբեր գնացող գետն է, եւ այդտեղ մենք ունենք 800 հեկտար տարածություն, մենք տվել ենք, մենք հանձնել ենք, ոչինչ դրանից չեք ստացել։ Իսկ 2025 թվականի նախաստորագրված այդ ամեն ինչը, փաստաթղթեր, իհարկե, այնտեղ մեր շահերը անտեսված են, մենք նորից ենք կրկնում, բայց դա չի նշանակում մենք խաղաղության կողմնակից չենք։ Դա նշանակում է, որ իրավիճակից ելնելով, իհարկե յուրաքանչյուր իրավիճակից ելնելով, գնահատական է հնչեցում եւ այդ գնահատականից որոշումներ է ընդունվում, նաեւ փաստաթղթերի վերաբերյալ, նաեւ վերաբանակցելու վերաբերյալ։ Խաղաղությունը դուք ասում եք, որ անվտանգության երաշխիք է։ Խաղաղությունը անվտանգության երաշխիք չի։ Ես հոգնել եմ կրկնելուց, որ անվտանգության խաղաղությունը ազգային անվտանգության հիմնարար արժեք է, երաշխիքների գործադրմամբ արդյունք։ Իսկ երաշխիքները լինում են ազգային եւ միջազգային։ Հիմա դուք ասում եք, եթե ես չլինեմ, ներողություն, ավարտում էլի մեկ վայրկյան, քանի որ ելույթ չեմ ունեցել, մեկ րոպե։ Ձեր իրավունքն է եղել, պարոն Օհանյան, ոչ մեկ ձեզ չի արգելել, բայց ավարտեք, խնդրեմ։ Ինձ զբաղեցրած եք եղել, դրա համար դուք, ոչ դուք։ Զբաղեցրած են եղել, դրա համար ես չեմ զբաղեցնել ձեր տեղը։ Պետք է խոսայիք, իմ հետ եք զրույց անում։ Լավ, մեկ րոպե ավարտեմ։ Դուք ասում եք, եթե ես չլինեմ, պատերազմ է լինելու։ Պատերազմը լինելու է ինչ-որ բանի համար, չէ՞, եթե լինի։ Ինչ-որ բանի համար, Ադրբեջանը, միջանցք, չգիտեմ, տարածքներ, սահմանադրության փոփոխություն։ Եթե դուք լինեք, չի լինելու։ Այդ նշանակում է դուք պայմանավորվել եք, որ առանց պատերազմի եք այդ ամեն ինչը տալու։ Դրա համար ես կոչ եմ անում մեր ժողովրդին, կոչ եմ անում, որպեսզի թույլ չտանք 2026 թվականին էլ այս շարունակական անհաջողությունը լինեն, միասնական ընդդիմությունը, միասնական, որը իրավունք ունի մասնակցի խորհրդարանական ընտրությունների, պետք է գնա այդ քայլին, թույլ չտալ վերարտադրվելու այս Հարգելի գործընկերներ,